Համդ պլյուսի արցանց ուղիղ հերարցակմամ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Հուլիսի 15-ին սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը վերջապես հրապարակեց սահմանադրական փոփոխությունների նախագծի առաջինից 7-րդ գլուխները ներառող տարբերակը։ Դրանցով երկրի կառավարման համակարգում նախատեսվում են բեկումնային փոփոխություններ նոր սահմանադրության ընդունման դեպքում։ Հայաստանը կդառնա խորհրդարանական երկիր, որի ներկայացուցչական մարմինը կլինի ազգային ժողովը։ Երկրի նախագահն այլևս չի ընտրվի առաջնային մանդատով, դա կարվի ազգային ժողովի պատգամավորների և թիմ ներկայացուցիչներից կազմված ընտրիչ ժողովի կողմից, իսկ բացառապես համամասնական ընտրակարգով ձևավորվող ազգային ժողովի ընտրություններն էլ կարող են տեղի ունենալ երկու փուլով, ինչի արդյունքում ազգային ժողովի պատգամավորների թիվը կարող է փոփոխվել։ 7 տարով ընտրված երկրի նախագահի լիազորությունները շեշտակիորեն կնվազեն, փոխարենը կուժեղացվի երկրի վարչապետի ինստիտուտը։ Սահմանադրության առաջարկվող նախագծով նշանակալի փոփոխություններ են արված նաև մարդու հիմնական իրավունքներին և ազատություններին վերաբերվող հոդվածներում։ Արդյոք առաջարկվող փոփոխությունների ընդունման դեպքում մենք կունենանք ավելի լավ սահմանադրություն, որով էլ ավելի կմեծացվեն ինչպես Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու հիմնական իրավունքների և ազատությունների իրացման երաշխիքները, թե առաջարկվող սահմանադրական փոփոխությունների ընդունման դեպքում մենք կունենանք հետընթաց ինչպես մարդու իրավունքների, այնպես էլ երկրի կառավարման համակարգի արդյունավետության տեսանկյունից։ Այս հարցի շուրջ ենք այսօր բանավիճելու մեդիակենտրոնի այսօրվա բանավեճի ընթացքում մեր հյուրերը։ Այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Կարինե Աճեմյանին, ազգային ժողովի նախկին փոխնախագահ, վերստեղծված ՀՀՇ վարչության անդամ Կարապետ Ռուբինյանին, APR Group հասարակական հետազոտությունների առաջատար խումբ հասարակական կազմակերպության նախագահ Ռուբեն Սարգսյանին և փաստաբան Հայկ Ալոմյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Տեղեկացնեմ, որ մեր այսօրվա բանավեճը տևելու է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև միմյանց հարցեր ուղղել դուք ինքներդ։ Եվ այսպես նախ թերևս արժե անդրադառնալ, արժե արդյոք անել սահմանադրության փոփոխություն, թե ոչ։ Երբ նախաձեռնությունը ի սկզբանե եղավ, պան Ռուբինյան, թե քաղաքական ուժերը, թե հանրության մի զգալի հատվածը պնդում էր, որ մեր երկրում առկա խնդիրների պատճառը այն չէ, որ գործող սահմանադրությունը լավն է կամ վատը, այլ խնդիրն այն է, որ այդ սահմանադրությունը պարբերաբար ոտնահարվում է։ Նաև նշվում էր, որ այս պահին Հայաստանում կան լուծելու շատ ավելի առաջնահերթ հարցեր, և սահմանադրության փոփոխությունը այն ամենակարևոր հարցը չէ, որի վրա պետք է այսօր կենտրոնացնենք մեր ռեսուրսները։ Ձեր կարծիքով այս պահին, այս իրավիճակում, որքանով է հրատապ սահմանադրության փոփոխությունը։ Իմ համերաշխությունը հայտնելով այդ ձեր բոլոր ասած գնահատականներին, քննադատական, պիտի ասեմ, որ միայն մի խնդիր եմ տեսնում, որը ինչ-որ չափով հրատապ է դարձնում, ինչ-որ չափով սահմանադրական փոփոխությունները։ Այդ խնդիրը այն է, որ Սերժ Սարգսյանը մտածում է, թե ոնց է կազմակերպելու իր լիազորությունների շրջանի ավարտը և ինչպես է անելու, որպիսի կայուն իրավիճակ ստեղծվի, հանրապետական իշխանությունը իր հմուտ ղեկավարությամբ այս երկրում շարունակելու առհավետ։ Ուրիշ հրատապ խնդիր ես չեմ տեսնում, իսկապես այն քննադատությունը, որ հնչում է, շատ տեղին է, որովհետև ճիշտ կլուներ ոչ թե բեկումնային փոփոխություններ անել թղթի վրա նոր սահմանադրություն մեջտեղ բերելով, իդեպ այդ մեջտեղ բերելու ձևն էլ շատ վիրավորական է հասարակության համար, որովհետև ինչ է նշանակում լրջագույն մի փաստաթուղթ, սահմանադրություն երկրի, հիմնական օրենք երկրի, մաս-մաս են մեզ բերում մատուցում, հիմա մենք որևէ ենթադրություն չենք կարողանել, թե երկրորդ մասում ինչ է լինելու, անցումային դրույթներում ինչ է լինելու։ Ես կարծում եմ, որ այս քննարկումները որոշ չափով նաև մեզ շեղում են այդ հիմնական խնդիրներից, որոնք կանգնած են մեր երկրի առջև, և երկրորդ հարակից նպատակել այս քննարկումները, այս սահմանադրական փոփոխությունները շրջանառության մեջ դնելու վարչախմբի, հենց դա է, որ
պատրանք ստեղծեն, որ ինչ-որ դրական բանով են փորձում զբաղվել, իրականում մեզ շեղեն այդ հիմնական խնդիրներից, որոնք չեն կարողանում լուծել, որոնք չեն կարողանում, որևէ բնագավառ չեն կարողանում ներկայացնել, որտեղ հաջողություն ունեն կամ որ ինչ-որ բարեփոխում են արել, հա։ Հիմա թղթի վրա ինչ-որ բաներ են ներկայացրել եւ պիտի երևի գլուխ գովան, թե տեսեք մեկ քիչ ռեֆորմներ են կանում։ Ցավոք սրտի նաեւ այդ հարցում չեն հաջողել, որովհետեւ բավականին անվորակ փաստաթուղթի մի հատված են ներկայացրել։ Մենք բովանդակային այդ ձեր նշած բարեփոխումներին կանրադառնանք քիչ անց, պարոն Ալումյան, ձեր գնահատմամբ այս պահին որքանով էր արդիական սահմանադրությունը գործող փոխել է, եւ արդյոք կար այդպիսի անհրաժեշտություն գործող սահմանադրությունը արդյոք կարևորագույն հարցերում չէր ապահովում քաղաքացիների հիմնարար իրավունքներն ու ազատությունները եւ կառավարման համակարգի արդյունավետությունը։ Գիտեք, իմ կարծիքով սահմանադրությունը փոփոխել ինքը իրենով բացասական երևույթ է։ Մենք 10 տարին մեկ մեր սահմանադրությունը ավելի շատ ենք փոփոխում, անգամներ ավելի շատ ենք փոփոխում, քան ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգները իր ամբողջ պատմության ընթացքում։ Համապատասխանաբար եւ մեր սահմանադրության նկատմամբ հարգանքը այդքան անգամ ավելի ցածր է, քանի որ մի փաստաթուղթ, որը կարող է ամեն նախագահի կառավարման ժամանակ ասենց հիմնահատակ փոխվել, այդ փաստաթուղթը հարգանք առաջացնել չի կարող բոլոր դեպքերում, հա։ Ես այն օրը նայեցի, ասենք ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան իր կանոնները այդքան հաճախ չի փոխում, իշքան մենք մեր սահմանադրությունը չի կարող այդպես լինել։ Բայց եթե տենդենսը գնում է դեպի բարեփոխում, ի՞նչ պատ բան կա դրանում, եթե կա մի սահմանադրություն, կարող ենք ունենալ ավելի լավը, եթե իհարկե դա այդպես է։ Գիտեք, սենց է, ուրեմն անգլացիներին երբ որ հարցնում են, ասում են, ո՞նց եք կարողանում տենց լավ խոտածածկ տարածք, դե գիտեք, իրենք հայտնի են այդ բանով, այդպիսի լավ խոտածածկ տարածքներ ունենալ, ասում են, շատ հասարակ, մի հատ սովորական խոտը ցանում ես, հետո տասնամյակներ շարունակ ամեն օր ջրում ու մշակում ես։ Այսինքն մենք ուրիշ ձևի ենք մտածում, մենք մտածում ենք դուրներես չեկա, ուրեմն պետք է այդ ամեն ինչը վերացնենք, մի հատ ուրիշ խոտ ցանենք, հետո մի հատ ուրիշ խոտ ցանենք, մեր մտքով չի անցնում, որ եղածը եղածի վրա է պետք աշխատել, այսինքն ամեն ինչ պետք է կառուցել եղածի վրա։ Հենց ամենաառաջին խմբագրությամբ մեր սահմանադրությունը ինքը իրանով վատը չէր, լավն էր, եւ ես չէի ասի, որ 2005 թվականի փոփոխությունները ինչ-որ դրական բան մցրեցին այդ սահմանադրության մեջ։ Իսկ հիմա ես որ նայում եմ մարդու իրավունքների տեսանկյունից, իհարկե ես քաղաքական գործիչ չեմ, այդ մասով չեմ կարող գնահատականներ տալ, բայց մարդու իրավունքների տեսանկյունից զգալի հետընթաց եմ տեսնում, այն ինչ որ հիմա ամրագրված է, համեմատ նրա ինչ որ հիմա մենք դեռ ունենք։ Շատ լավ, այ կոնկրետ դրույթներին կանրադառնանք քիչ անց։ Ես կխնդրեմ նաև պարոն Սարգսյան, ձեր տեսակետը ներկայացնեք, որից հետո հնարավորություն կտանք իշխանության ներկայացուցիչ Տիկին Աճեմյանին պատասխանելու հնչած դիտարկումներին, համեցեք։ Ես իմ տեսակետը չեմ ներկայացնել, ես ներկայացնում եմ հետազոտության արդյունքների տեսակետը, որ դեռևս 2014-ին ամռան արեցինք, դա եւ փորձագիտական 36 տաբե ոլորտի փորձագետներ, ինչպես իրավաբան տեսաբաններ, գիտնականներ, այդպես իրավապաշտպաններ, փաստաբաններ, ազգային ժողովի պատգամավորներ, հանձնաժողովի անդամներ նաև, եւ առաջին արեցինք հասարակական կարծիք, այսինքն ամբողջ Հայաստանի տարածքով։ Որոշ դեպքերում համընկնումներ կար կարծիքների, օրինակ անհրաժեշտության մասին ենք մենք խոսում։ Բնակչության շրջանում կար մի տենդենց, բնակչությունը այնքան էլ կոմ չէր, այսինքն 10%-ային հարաբերություն կփորձեմ հիշել, բավական մեծ տոկոսը կոմ չի փոփոխությունների, որոնք սկսվել են։ Փորձագետների համար էլ զարմանալի, ինչու սենց հաճախ ենք իրականացում։ Այսինքն փորձագետները կարող էր բաժանել այս խնդիրը մի քանի պունկտերի։ Մի պունկտը դա հանձնաժողովի ձևավորումն էր, այսինքն ընթացակարգային։ Երկրորդ պունկտը դա անհրաժեշտության խնդիրը, բավական վիճելի էր։ Եվ երրորդ պունկտը դա իրանք արձականի տակ էին դնում լեգիտիմության ապահովության խնդիրը, այսինքն համադրությունը անցնելու հանրաքվեով։ Հանրաքվեն դա անդրական մեխանիզմ է։ Իսկ նույն հետազոտությունը ցույց է տալի բավականին թերահավատություն կա ընտրական գործընթացների նկատմամբ։ Հանրության կողմից։ Հանրության կողմից է խոսքը, ես ինչ որ ասում, դա հանրության կողմից։ Կարող ենք թվեր ունենալ, ասենք որ տոկոսներ թերահավատ։ Փորձեմ հիմա գտնել եւ ասել։ Շատ լավ, ընթացքում։ Ընթացքում կնշեմ,
ու դա բերում է մի վիճակի, այսինքն մենք ինչքան էլ լավ կատարելագործենք մի փաստաթուղթ ու բերենք առաջ, նախ ինքը խնդիրներ կունենա արդեն ի սկզբանե, նույնիսկ ընթացակարգերից արդեն սկսում բանավեճը, թե ինչու սենց, թե ինչու նենց գնաց, հրապարակման մասին, այսինքն առաջինը մենք իմանում ենք ոչ թե հայերեն սամանդրության մասին, տարբեր փոփոխված տարբերակի մասին, այլ անգլերեն տարբերակնա, վենետիկի անձնաժողովում հրապարակած, ինչը անկեղծ զարմանալի էր, այսինքն այդ ամբողջը բերում է խնդիրների, որոնք լուսման հետագայում արդեն բերում են արժեկազրկում են սամանդրությունը, եւ իհարկե փորձագետների մեծ մասը նույն իրավաբանները, որ կարծում են, որ այդքան հաճախ սամանդրությունը փոփոխելը դա լուրջ խնդիր է առաջացնում նույն վստահություն սամանդրության հանդեպ եւ վերաբերմունքը։ Նաեւ մի հատված փորձագետների, որ խոսում ենք, նշում են հստակ մի խնդիր, դա որքանով դա ծախսատար կլինի Հայաստանի համար եւ որքանով կարող է Հայաստանի Հանրապետություն ձգել բյուջեն, որտեվ մայր օրենքը փոխելով մեր կարգը դրված կլինենք, նաև այլ օրենքներ փոխելով, նաև որոշակի կառույցներ, նոր ինստիտուտներ ձևավորելիս, դա առանձին գումարների մասին է խոսքը գնում։ Նույն այդ փորձագետն առաջարկում է միգուցե այլ սկզբից անել փոփոխություններ, հետո խոսել սամանդրության մասին։ Շնորհակալություն Տիկին Աճեմյան, ձեր կարծիքով այդ դուք ձեր հանրապետական կուսակցության մամլոխոսնակը նույնպես իր խոսքում օրերս նշել էր, որ այս համանդրական փոփոխությունների անցկացումը ձեզ համար գերնպատակ չէ, այս պահին դուք ունեք ձեր օրակարգում ավելի առաջնահերթ եւ կարեւոր խնդիրներ, որոնց լուծումը ավելի հրատապ է։ Այս պարագայում որքանով է հրատապ այս պահին նախաձեռնել սահմանադրական փոփոխությունների այս գործընթացը, եւ նաեւ կխնդրեմ արձագանքեք հնչած դիտարկումներին։ Նախ ասեմ, որ սա հրատապ էր այնքանով, որ 2 տարի է արդեն հանձնաժողով է աշխատում, ենք դրա մասին վաղուց խոսել ենք, այդ մասնագիտական հանձնաժողովի անդամները մարզերում են հանդիպումներ ունեցել, հասարակական կարծիքի հետ են ինչ-որ ձևով առնչվել եւ շոշափել կարծիքները, բացի այդ իրականում իհարկե Շարմազաննովի ասածը ես հասկանում եմ ինչ ենթատեքստ ունի, բայց եթե մենք նախաձեռնել ենք որևէ գործընթաց, որևէ դեպքում չի կարելի այն թերագնահատել, դա չի նշանակում, որ մենք դրան լուրջ չենք վերաբերում, հակառակը, եւ ես ինքս կարծում եմ, որ շատ ավելի ճիշտ է այսօր բովանդակային քննարկումները այն առումով, որ ես ինքս խոսելու եմ քաղաքական ձևակերպումների մասին եւ այն բեկումնային փոփոխության, ինչպես դուք նշեցիք, որը տեղի է ունենալու մեր կյանքում, իսկ որ դա բեկումնային է, ոչ ոք չի կարող շղթել։ Տարիներ շարունակ բոլոր ընդդիմադիրները մեր բոլոր նախագահներին շատ կատաղի ձևով քննադատել են, իհարկե դրա մեջ կա, քանի որ մենք տոլերանտ երկրում ենք ապրում, քանի որ լսում ենք բոլորին, ես ձեզ շատ լավ հասկանում եմ, բայց մարդուն, ով Սերժ Սարգսյանի մասին է խոսքը, 25 տարիների հաճքում երկրի կայացման բոլոր այդ երկրի գործընթացների ինքը ունեցել է, չէ, բայց այդպես չի կարելի արտահայտվել, եւ իրականում գիտեք, դուք ասում եք, որ նախագահական երկիրը ենթադրում է ավտորիտար ռեժիմ, բոլորը անընդհատ դրա մասին են խոսում, հիմա անցումը պարլամենտականի, ես կարծում եմ, որ շատ ժողովրդավար զարգացում է եւ մեր երկիրը դեպի զարգացում է տանում է դեպի ժողովրդավարություն եւ քաղաքակիրթ ավելի մոտեցումներ, եւ շատ երկրներ կան նաեւ, որոնք 10 տարվա, 15 տարվա կտրվածքով սահմանադրություն են փոխում, իսկ դուք չեք կարող շղթել, որ մենք դեռ քաղաքականության, կուսակցությունների կայացման ճանապարհին շատ գործեր ունենք անելու, եւ այդ առումով իհարկե սահմանադրությունը բարեփոխել, դա դրանում ես որևէ վատ բան չեմ տեսնում, բացի այդ, մենք պետք է էտապ-էտապ անցնենք այս ժամանակահատվածը եւ հասկանանք, այո, ինչքանով է պատրաստ մեր հասարակությունը, որովհետեւ սա իրականում առաջադեմ եւ քաղաքակերտ մոտեցում է, եւ ինչքանով է մենք քաղաքական կուսակցությունները պատրաստ այս փոփոխություններին, ես կարծում եմ ժամանակ կա դեր քննարկումների, ազգային ժողովում քննարկվելու է փաստաթուղթը, հետագայում դուք նաեւ ձեր գործընկերների միջոցով կարող եք առաջարկներ, բայց ես գիտեք, ուզում եմ հասկանալ, այ գլոբալ առումով դուք կողմ եք այս փոփոխությանը, ամենակարևոր մոտեցմանը, ոչ թե առանձին դրույթների, այլ երբ փոխվում է համակարգ կառավարման, եւ եթե մենք դժգոհ ենք մեր համակարգից, իրականում մենք կարող ենք այն բարեփոխել, ավելի լավը դարձնել։ Պարոն Ռուբինյան, դուք գլոբալ առումով կողմ եք, որ անցում կատարվի խորհրդարանական համակարգի, մնացած դրույթները դեռ կարող ենք, որովհետեւ դրանք քննարկել եւ նույնիսկ
փոփոխել համանդրության բարեփոխումներին, հազիվ թե մի ողջախոհ մարդ գտնվի, որը դեմ լինի, հա, միգուցե շատ հաճախականության մասին ընդունելի է ձեր առաջարկը, խնդիրն այն է, որ մենք դեմ ենք, որ դուք բարեփոխեք, որովհետև դուք այս երկրում ոչինչ չեք բարեփոխել, հա, դուք խոսում եք բեկումնային փոփոխության մասին, բայց բեկումնային պիտի փոփոխությունը լինի մեր կյանքում, մենք տեսնենք, որ դուք ինչ-որ փոփոխություններ եք անում, և որպես դրա դրամաբանական շարունակություն, արդեն հին սահմանադրությունը արգելակում է այդ փոփոխությունները, գաք ժողովրդին ասեք, որ գիտեք ինչ կա, հիմա արդեն այս մեր առաջընթացի ճանապարհը շարունակելու համար մեզ պետք են հետևյալ բեկումնային փոփոխությունները, հիմա հարց, այս Սերժ Սարգսյանի կառավարման ծբեղնավոր ըստ ձեզ կառավարման տարիներին ի՞նչ բեկումնային փոփոխությունների նախանշաններ են եղել, դուք առաջարկում եք սահմանադրական մի այնպիսի փոփոխություն, որը ոչ թե բարեփոխում է, այլ նոր սահմանադրություն է, որը ենթադրում է կառավարման համակարգի արմատական փոփոխություն, որին ես կողմ եմ, բայց այդ փոփոխությունը հենց ինքը փոփոխություն չէ, նա պիտի հասարակության մեջ բազմաթիվ փոփոխություններ լինեն, մասնավորապես նաև տարբեր օրենքներ, մասնավորապես խորհրդարանական կառավարման համակարգը ենթադրում է կուսակցությունների բեղմնավոր գործունեություն ազատ մրցակցության դաշտում, հիմա անցած տարիներին այդ բեղմնավոր կառավարման Սերժ Սարգսյանի կուսակցությունների համար բարենպաստ պայմաններ ստեղծվել են, ոչ չեն ստեղծվել, կուսակցությունները տրոհվում են, քաղաքական դաշտը ամայանում է, իսկ բոլորին վերջերս էլ տեսանք, թե ինչպես դուք նիստ արեցիք հանրապետականի և կամային որոշմամբ կուսակցություններից մեկի նախագահին քաղաքական դաշտից ուղղակի վռնդեցիք, ուրիշ խոսք թե լավ արեց, լավ մարդ է, լավ էր իրան, դրա մասին չի խոսքը, կամային որոշմամբ կուսակցական մի կուսակցություն իշխող վռնդեց մյուս կուսակցության ղեկավարին, ճիշտ է, հիմա դուք ասում եք, դրանից ես կարող եմ եզրակացնել, որ դուք մտադրություն ունեք, ուրեմն քաղաքական դաշտում ստեղծեք բարենպաստ պայմաններ բոլոր կուսակցությունների համար, ոչ, ես հակառակ եզրակացություն եմ ասում, այո, մենք մտադրություն ունենք, միայն մեկ վարձագանք եմ, ժամանակ է եղել, երբ ձեր կուսակցությունից, ձեր ղեկավարությունից շատ ավելի դժգոհ եղել ժողովուրդը, ես հասկանում եմ, որ դժգոհությունների առիթ կարող են լինել, բայց համակարգային փոփոխության առումով ես կարծում եմ, որ մենք պիտի գնանք դրան, արգենք նաև մի զբանախոսների խոսելու իրավունքը, պարոն Ալումյան, այդ վստահության դեֆիցիտի մասին խոսվեց, նաև դուք նշեցիք, ձեր կարծիքով այնուամենայնիվ առաջարկված փաստաթուղթը, այնտեղ ներառված դրույթները ձեզ համար որքանով են վստահություններ շնչում, որ դրանք մեկ քայլ առաջ են և ավելի մեծ գոնե սահմանադրորեն ամրագրված, այլ բան է դա կյանքում ինչպես կիրացվի, բայց գոնե սահմանադրորեն ամրագրված ավելի մեծ հնարավորություններ են ընձեռում, օրինակ նույն ամենակարևոր մի քանի դրույթներ, եթե թույլ կտաք ես առանձնացնեմ, օրինակ սեփականության իրավունքի հետ կապված, կյանքի իրավունքի հետ կապված, հավաքների ազատության հետ կապված, օրենքների հետադարձ ուժի հետ կապված, կխնդրեմ անդրադառնաք որպես իրավաբան այդ դրույթներին, մարդու իրավունքների եւ հիմնական մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների այդ գլուխը, ինչպես եւ մնացած սահմանադրությունը, այսպես հիմնահատակ փոփոխվել է, եթե նկատել եք, չէ՞, և դուք շատ լավ նշեցիք հենց այն հոդվածները, որտեղ որ ակնհայտ հետընթաց է նկատվում գործող սահմանադրության համեմատ, գիտեք, բայց ես հիմա նախքան դրան անդրադառնալը, դրա մասին երևի շատ կխոսվի ու դեռ ոչ միայն այստեղ, որտեղ հիմա դա բոլորի խոսակցության առարկան է, ես մի բանի վրա ձեր ուշադրությունը հրավիրեմ, որի մասին քիչ է խոսում, բայց որը իմ կարծիքով շատ ավելի կարևոր է, տեսեք, սահմանադրությունը առաջարկում են, սահմանադրության մեջ առաջարկում են կատարել փոփոխություններ, չէ, ու ես շարքային քվեարկուղ եմ, ես երկրի քաղաքացի եմ, ես կարող է
տարբեր մոտեցումներ ունենամ մի փոփոխության եւ մյուս փոփոխության վերաբերյալ։ Օրինակ, ինձ կարող է շատ դուր գա պարլամենտական պետության մոդելը, բայց ինձ կարող է բոլորովին դուր չգա, ասենք, մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների այդ գլխի մեջ եղած փոփոխությունները։ Հիմա ինձ դնում են MBC ընտրության առաջ, որ ես երկու դեպքում ասեմ հա կամ ասեմ չէ, երկու դեպքում էլ իմ խղճի դեմ եմ քվեարկելու։ Այսինքն, եթե ես ուզում եմ պարլամենտական պետություն ունենամ, ուրեմն ինձ ասում են այդ դեպքում դու պարտավոր կլինես քո ձայնը տաս նաև այս փոփոխություններին, կյանքի իրավունքի մեջ այդ փոփոխություններին եւ այլն։ Հակառակ դեպքում, եթե դու չես ուզում այն փոփոխությունները կյանքի իրավունքի մեջ, սեփականության իրավունքի մեջ, ուրեմն դու պետք է ասես չէ, դրանով էլի քո կամքին հակառակ քվեարկես, ասենք, պարլամենտական պետության դեմ, որին դու ուրիշ դեպքում շատ էլ կողմ ես։ Այսինքն, այստեղ կա բռնություն։ Այս հոդվածները դրական առաջընթաց չեն պարունակում։ Ես ուզում եմ ուրիշ բան ձեզ ասեմ, երկու դեպքում էլ կա բռնություն քվեարկուղի կամքի նկատմամբ։ Ինքը ասի հա, բարեփոխումներ են, իսկ եթե երկու դեպքում էլ քայլ առաջ է, ինչու պետք է լինի բռնություն։ Չէ, դուք տեսեք, դուք մի բացառեք, որ կլինեն ընտրողներ, որոնք կողմ կլինեն այս փոփոխության նախագծին եւ դեմ կլինեն այն փոփոխության նախագծին։ Այդպես էլ պատկերացնում ընդհանրապես։ Հենց դա է, չէ, տեսեք, պետք է իրան հնարավորություն տա, այսինքն քվեաթերթիկի մեջ պետք լինեին տարբեր փոփոխությունների վերաբերյալ հնարավոր, այսինքն հնարավորություն, որ տարբեր փոփոխությունների վերաբերյալ տարբեր կարծիքներ հայտնի։ Օրինակ, պարլամենտական այդ պետության ստեղծման հետ կապված կան հոդվածներ, որոնք որ սենց մի միասնություն են, ու դա չի կարելի առանձին քվեարկել։ Դա մի ձայնով պիտի կամ կողմ կամ դեմ։ Բայց աստիճանական։ Չէ, աստիճանական չէ, սա քվեաթերթիկ։ Մի քանի հանրակրթություն, ոչ, մի քանի քվեաթերթիկի մեջ կարող են լինել բազմաթիվ կետեր, ամեն մեկը մի փոփոխությունների փաթեթին վերաբերվող։ Բայց չի կարելի ինձ դնել այդ ընտրության առաջ, որ ես ասեմ այո, ուրեմն ես դրա այդ միասին քվեարկում եմ նաև այն փոփոխությունների օգտին, որին ես կտրականապես դեմ եմ, կամ ես պետք է ասեմ ոչ, այդ դեպքում ոչ եմ ասում նաև այն փոփոխությունին, որին ես կողմ եմ, երկու դեպքում բռնություն է այստեղ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, պարոն Ալումյանի առաջարկած մեխանիզմը, որքանով է իրատեսական համարում, դուք անընդհատ հարցումներ եք անում եւ շփվում եք հանրության տարբեր շերտերի հետ, հնարավոր է արդյոք մեր հանրության մեջ այդ իրավագիտակցությունը մակարդակ այնքան բարձր է, որ հնարավոր է նման բարձ եղանակով, հա, պարզել հանրության այո կամ ոչը։ Իրավագիտակցության տարբեր չափորոշիչներ ունի, որ ասել գիտեք թե չէ, օրինակ իրավագիտակցություն կարող է համար ժողովրդավարության իմաստը որնա թե ոչ, հա, իմացությունը դրա մասին, հերասարակության լավել պատկերացնում ժողովրդավարությունը որ է։ Այլ հարցը թե ընտրական մեխանիզմը որքան դա ընդունելի է կամ որքանով դա իրականացի, ինքը բավական հետաքրքիր է, չէ՞ լս ընդհանրապես այդ տարբերակը, որ գետիկներով շարել է փորձակը վարկել, լսել ենք այդ տարբերակները, փորձակիտն ասում են, օքեյ, եկեք ռեֆորմներ անենք համանդրական, սկսենք մարդու իրավունքների բլոկից, լուծենք, անցնենք առաջ։ Այսքան փուլային, նույն փուլայինի պրոստ ամբողջական մի տարբերակն է պարոն Ալումյանը ներկայացնում, որը իսկապես հետաքրքիր տարբերակ է։ Այսինքն դա ենթադրում է մի քանի ներողություն, դա ենթադրում է մի քանի հանրակվենդեր, ինչի մասին դուք քիչ առաջ ասացիք, որ դա բյուջեի համար մեծ ծախս է եւ այլն։ Մենք կարող ենք մեզ դուք դա, եթե գնում ենք ռեֆորմների փոփոխությունների որևէ բան, եթե նախաձեռնում ենք, եթե գտնում ենք, որ դա արդարացի, այսինքն բերելու է երկրի օգուտ քաղաքացիներին, դա ինչու ոչ, ծախսը կարելի անել, եթե հիմքերը կան, եթե չկան, դա այլ հարց է, այլ հիմքերի խնդիրն է, արդյունավետության չափելության խնդիրը։ Որտեղ նույն հաջողությամբ, եթե մի մարդը, պարոն Ալումյանի խոսքերն ու գտնում, փորձագետն ասում է, եթե ես պարլամենտարիզմի կողմնակից եմ, բայց մարդու իրավունքների բլոկին կողմնակից չեմ գաղափարի, ապա ես ոնց եմ ընտրությունը կատարելու։ Այսինքն հարց, որը պատասխան չունի, պարոն Ալումյանը տարբերակ առաջարկեց լուսման։ Շնորհակալություն Տիկին Աճեմյան, այդ դուք քննարկել եք այդ մասին։ Նախ ասեմ ձեզ, որ ես իհարկե կողմ եմ, որպեսզի մեր երկրում ներդրվի հանրաքվեի մշակույթը, դա մենք դրան պիտի հասնենք, այ երկրներ կան, որոնք նույնիսկ համայնքների մակարդակով, գիտեք, որևէ որոշում կայացնելուց առաջ հանրաքվեին անցկացնում, բայց դա ենթադրում է տասնյակ տարիների փորձ, ենթադրում է առաջընթաց, այսինքն ձեր ասածը շատ մեծ խառնաշփոթ կարող է առաջացնել, որ
որովհետև իրականում մասնագետները կարող են ձեր ասած դրույթները քննարկել։ Շատ դեպքերում ես կարծում եմ, որ ամենակարևորը հիմա մեզ համար նաև հաջորդ էտապում դա իրազեկելն է։ Իրազեկելը քաղաքական գործիչների ավելի շատ գործն է, որովհետև իրավաբանները անթադ կարող են տարբեր դրույթների հետ կապված իրար հետ վիճել, գալ կամ չգալ որևէ եզրակացության, իսկ տարբերակի փոփոխության համար կա գործընթաց, կարող են լինել առաջարկներ, կարող են դեռ մշակվել։ Ես կարծում եմ, որ այս հանրաքվեն պիտի անպայման լուծի երկու հարց ամենակարևոր՝ նախ կառավարման համակարգի փոփոխությունը եւ նաեւ մենք առաջարկել ենք համամասնական ընտրակարգը որպես ընտրել որպես ընտրության ձև, եւ սա էլ է շատ մեծ փոփոխություն։ Իմիջալոց ասեմ, որ մեր ընդդիմադիր գործիչները տարիներ շարունակ դրա մասին խոսել են, պնդել են, որ իրենք միայն հիմա մենք կողմ ենք այդ ընտրակարգին, եւ դա գիտեք ինչ, դա էլ է ժամանակի խնդիր է հարց։ Բայց ինչու է այն փոխվեց, որ մենք մեր երկրում Սերսարքսյանը որոշեց, որ անցնում է խորհրդարանականի, այդ փոխվեց։ Սերժ Սարգսյանը որոշեց նաև կուսակցության խորհրդի հետ միասին մենք քննարկել ենք այդ հարցերը։ Հետաքրքիր է այդ խոսքը։ Գիտեք ինչ, մենք այս տարիների ընթացքում, պարոն Ռուբինյան, այնքան բարեփոխումներ ենք իրականացրել եվրոպական օրենսդրությանը, շատ տարբեր ոլորտներում, եւ կրթական, եւ սոցիալական, եւ հարկային, մենք շատ առաջընթաց ունենք եւ ունենք օրենսդրական դաշտում, եւ մենք եվրոպական երկրների հետ շատ սերտ համագործակցություն ակցում ենք, եւ ասեմ ձեզ, որ պարոն Ալումյան, Վենետիկի հանձնաժողովը, եթե այդպիսի մարդու իրավունքների ոտնահարումներ լինեին այս դրույթներում, երբեք իր դրական եզրակացությունը չէր տա, որովհետեւ հակառակը եւ եվրոպական կառույցները եւ Վենետիկի հանձնաժողովը առաջին հերթին հենց մարդու իրավունքների հարցերին է անդրադառնում, եւ հանձնաժողովը նախորդ ուրեմն գործող սահմանադրությանն էլ համաձայնությունը տվել, չէ, հավանությունը տվել։ Դա նշանակում է, որ մենք պարզապես համապատասխանեցնում ենք եւ կարողանում ենք դա անել, թե ինչպես մենք կյանքի կկոչենք։ Այո, ես ուզում եմ, որ մենք ունենանք քաղաքական կամք եւ ոչ թե պարզապես մերժենք, այլ իրականում կոնստրուկտիվ լինենք, առաջարկներ անենք այնպիսի, որոնք կարող են նաեւ ընդունվել ձեր կողմից։ Համեցեք արձագանքի։ Ժողովի մասին խոսքը գնաց, ես ձեզ մի հատ հետաքրքիր փաստ նշեմ։ Ուրեմն Վենետիկի հանձնաժողովին ներկայացվել է մի տարբերակ սահմանադրական փոփոխությունների, իսկ հետո մեր հանրությանը ներկայացվել է զգալիորեն դրանից տարբերվող տարբերակ։ Ընդ որում Վենետիկի հանձնաժողովին ներկայացվել է, այսպես ասենք, լավ տարբերակը, իսկ հետո որոշ երաշխիքներ մեջից հանվել են եւ հասարակությանը ներկայացվել է, այսպես ասած, մի քիչ ավելի վատ տարբերակը։ Հա, կարեք ոչ հոդվածը։ Տեսեք, օրինակ կյանքի իրավունքի հետ կապված։ Այն ինչ որ հիմա բոլորի մոտ առաջացրել է զարմանք, ցասում եւ այլը։ Տեսեք ինչ է ասում կյանքի, ուրեմն 23-րդ հոդվածի 2-րդ մասը նախագծի հայերեն տարբերակը։ Ուրեմն կյանքից զրկելը չի համարվում սույն հոդվածի խախտում, եթե այն հետևանքի այնպիսի ուժի գործադրման, որը բացարձակապես անհրաժեշտ է։ Ում կողմից կյանքի իրավունքից զրկում, ինչի պիտի բացարձակապես անհրաժեշտ լինի, ով է որոշում եւ այլը։ Իսկ պարզվում է մինչև այդ, տեսեք, չէ, բայց այդ մենք ենթադրում ենք Վենետիկի հանձնաժողովին ներկայ ենթադրում ենք, այդ չի պիտի ենթադրենք, որովհետեւ տեսեք զայրացած ելույթներ եմ տեսնում, որ կյանքի երաշխիք չկա եւ այլն։ Տեսեք, ճիշտ է, այդ ելույթներ, որովհետեւ Վենետիկի հանձնաժողովին, որ նա հետո հավանում է, չէ՞, մեր ներկայացրածները, ներկայացված է ուրիշ տարբերակ, այստեղ գրված է որ դեպքերում կարելի է զրկել։ Իսկ որ դեպքերում է, եթե կարելի է, այստեղ ասենք անգլերեն է, որ ասում է մարդուն պաշտպանելու, ասենք մարդուն մեկալ մարդու կյանքը պաշտպանելու, ասենք խռովությունների, խռովություններից պետությունը պաշտպանելու համար, եւ ասենք դեպքերը նկարագրված են, իսկ մեր հիմիկվա օրինակի մեջ այդ դեպքերը հանված են, ասենք կամայականություն, ասենք տարբերություն, չէ, չէ, տեսեք, տեսեք, գիտեք ինչ, քանի որ այսքան արձագանքներ են եղել հենց այդ դրույթի հետ կապված, ես կարծում եմ, որ ազգային ժողովում հետագայում շատ լուրջ կքննարկվի եւ չբացառվում որևէ փոքր։ Ես էլ շատ երջանիկ եմ, որ դες, բայց շատ կներեք, շատ կներեք, էլի է նախորդ դեպքերում էլ Վենետիկի հանձնաժողովին ուղարկածի եւ օրիգինալի մեջ տարբերությունները բացահայտել։ Այո, օրինակ, տեսեք, մի հատ էլ օրինակ ուղակի բերեմ, որպեսզի այնպես ստացվի, որ ես մի բան գտել եմ ու փորձեմ դրանով սևացնեմ ամբողջը։ Չնայած լավ է, որ գտել եք, որովհետեւ դրա մասին հետագայում կարող ենք խոսել եւ լուծել այդ հարցերը, ես կարծում եմ, որ ամեն ինչ լուծելի է։ Տեսեք, օրինակ,
հասարակական կազմակերպությունները խնդրահարույց հարցեր, չէ՞ կարող է հասարակական կազմակերպությունը, օրինակ բնապահպանական հասարակական կազմակերպությունը դիմել դատարան բնապահպանական հարցերով։ Մինչև վերջերս չէր թույլատրվում։ Հիմա սահմանադրության այն օրինակը, որը գնացել է Վենետիկի հանձնաժողով, այնտեղ գրված է, որ թույլատրվում է։ Իսկ մեզ հրամցված օրինակի մեջ արդեն այդ դրույթը դուրս է եկած։ Եվ այդպես շարունակ, այստեղ շատ մեծ հատվածներ այդպես կան, ես ամբողջովին գծել եմ, բայց կարծում եմ այդքան ժամանակ չի լինի, որ ես բոլորը ասեմ։ Այդտեսեք, եթե կարելի է, ուրեմն հստակության հետ կապված այս օրերին նաև անընդհատ հանձնաժողովի անդամներից, սահմանադրական բարեփոխումներից կամ այլ իշխանամերձ փորձագետներից փորձում են իրավաբաններից բացատրել այս կամ այն դրույթը գրելիս, թե իրենք ինչ են ի նկատի ունեցել, որքանով եք սա վտանգավոր համարում, արդյոք սահմանադրությունը այն փաստաթուղթը չէ, որը պետք է լիներ մաքսիմալ միանշանակ, մատչելի և հասկանալի յուրաքանչյուր քաղաքացու, և որը տարընթերցումների տեղիք ընդհանրապես պետք է չթողներ։ Վերջերս, որ քննարկում ենք այս 1-ից 7 գլուխերը հարաբերակաց, մեր փորձագետները իրավաբանները, որոնք հստակ իրենց համար էր մեկնաբանության խնդիր կա, նույն կյանքի իրավունքը բավականին ինքը զգայուն կարևորագույն իրավունքներից մեկն է, բայց պարզվում է ինքը բավականին մեկնաբանելու խնդիրն ու բազմաթիվ այդ ձևի խնդիր կա։ Միգուցե շտկվի միջև հանրակրվե հասնելը, բայց այդ խնդիրը կա, այսինքն շտկելու կարիքը կա բոլոր կետերում, շատ կետերում, նույն մարդու իրավունքների որոշ բլոկերում։ Օրինակ հավաքների, եթե կարելի է հուշեմ, հավաքների ազատության հետ կապված այնտեղ նշված է արդեն, որ եթե թույլ կտաք, ուրեմն 43 հոդվածով գրված է, որ օրենքով սահմանված դեպքերում բացօթյա տարածքներում կազմակերպվող հավաքներն անցկացվում են ողջամիտ ժամկետում կատարված իրազեկման հիման վրա, այսինքն իրազեկումը պարտադիր, արդեն պարտադիր է համարվում այն դեպքում, երբ մենք այսօր ունենք ինքնաբուխ հավաքների ինստիտուտը, որի շնորհիվ տակավին վերջերս տեսանք եղավ Բաղրամյան անում այսպիսի ուրեմն ընդվզում, սա ոնց է գնահատում, փաստորեն այս նոր սահմանադրությամբ, եթե ընդունվի, նաև այս հարցում է լինում որոշակի սահմանափակում։ Սահմանափակում կարելի ասել նաև հստակեցում, բայց պարոն Մանյանը լավ նշեց, որոշ դեպ կան գլուխներ մարդու իրավունքների հատվածում, որոնք հետ քայլ են, մարդու ամենը մի քանի կարևորագույն խտեն։ Կնշենք, եթե կարելի է։ Դա կյանքի իրավունքն է, օրինակ շատ դեպքեր նույն այն փորձագետներ, որոնք կողմնակից են փոփոխությունների, երբ որ գալի հասնում են կյանքի իրավունքին, ասում են այսի որ փոփոխվի, կարող սկսեմ խոսելը։ Ուրիշ հիմնական ես կուզենայի դրա վրա կենտրոնանալ, որտեվ դա ամենակարևորներից մեկն է, ամենակարևորն է, եւ ընդգույքի իրավունքն էլ կար, որը զրկելու խնդիրը բավական սեփականության իրավունքի դա անկեղծ ասած։ Իսկ ինչ կասեք օրենքի հետադարձ ուժի մասին, այդ դրույթի մասին, եթե կարելի է պարոն Ալումյան նաեւ կրկին ձեզ հնարավորություն տան, ապա արդեն քաղաքական կոմիտեի դառնանք։ Ինչ որ անհասկանալի արտահայտություն կա դրա մեջ, նախ գրված է, որ պատասխանատվություն սահմանող կամ պատասխանությունը ցանրացնող օրենքը կարող է ունենալ հետադարձ ուժ, եթե անձը ինչ-որ վստահության մասին է խոսքը գրում։ Կարող են մեջ բերել այն օրենքները, որոնք վատթարացնում են անձի իրավական վիճակը, կարող են բացառության կարգով հետադարձ ուժ ունենալ, եթե անձի վստահության իրավունքը դրան չի խոչընդոտում։ Հիմա տեսեք, այս մի հատ սահմանադրությամբ ասում են չեն կարող։ Նախ չկա, հետո երկրորդը մցրել են մի հատ MBC արտահայտություն, որ ոչ մեկի համար հասկանալի չի, երբ բացի այդ գրողներից։ Ուրեմն չի կարող, դուք շատ լավ նկատեցիք, չի կարող սահմանադրությունը ունենա դրույթներ, որոնք այդ աստիճան անորոշ են։ Առաջին հերթին նրա այն պատճառով, որ քվեարկողը պետք է հասկանա ինչի օգտին է ինքը քվեարկում, չէ՞։ Այսինքն ամենա այն միջինացված մեր քվեարկողը ինքը պիտի շատ լավ հասկանա սա ինչ է նշանակում ու հասկանալով գնա քվեարկության, չէ՞։ Հիմա սա չի հասկացում, մենք իրավաբաններով նստել ենք, փորձել ենք հասկանալ, այդպես էլ չենք հասկացել։ Լավ, մենք վատ իրավաբաններ ենք, բայց այդ ինչ որ գրվում է, պիտի ոչ թե վատ իրավաբանի մակարդակի լինի, պիտի ընդհանրապես իրավաբան չհանդիսացող մարդու շատ նորմալ ընկալման մակարդակի լինի։ Իսկ այդ մենք այսօր չունենք, ու շատ լուրջ չարաշահումների էլ չեմ ասում, որ ընդհանրապես օրենքի հետադարձ ուժը չբացառելը, պատասխանատվությունը ցանրացնող օրենքի հետադարձ ուժը չբացառելը արդեն լուրջ հետընթաց է,
շատ լուրջ է ընթացել։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, դուք ձեր խոսքում սկզբում նշեցիք, որ ինքներդ կողմ եք խորհրդարանական համակարգին անցմանը եւ ժամանակ աղել, այսօր չեմ ասել։ Դուք ասացիք, որ ասել եք, ասացիք, որ ինքներդ կողմ եք, եւ նաեւ հիշատակեցիք, որ օրինակ նույն հանրապետական կուսակցությունը 2011-ին, հա, 2012-ի ընտրություններից առաջ, երբ ընդդիմությունը կրկին բարձրացրեց այս հարցը, անցումը 100%-ով համամասնական ընտրակարգին եւ նախագահական համակարգից խորհրդարանական համակարգի անցումը, հանրապետական կուսակցությունը ասում էր, որ դեմ են, որ իրեն կողմ են ուժեղ նախագահական համակարգին, քանի որ պատերազմական իրավիճակում գտնվող երկիրը կարիք ունի գերագույն գլխավոր հրամանատարի եւ այսպես Կուրբուրգի կառուցվածքով ունեցող պետության, միևնույն ժամանակ ընդդիմությունը հակառակն էր պնդում, բայց հիմա դուք ասացիք, որ հանրապետականները փոխել են իրենց դիրքորոշումը, բայց ընդդիմությունն էլ է փոխել։ Ես հիմա բացատրեմ։ Ուրեմն ես չեմ մանում ընդդիմ որ կուսակցությունն է, որ նախկինում ջատագով է եղել խորհրդարանականի, եւ հիմա հրաժարվում է Բարգավաճ Հայաստանը։ Ինչ, նրանք ասում են հիմա դեմ են, կողմ էին։ Հիմա կողմ չէ։ Չէ, հիմա կողմլի կողմ կողմ չէ։ Կներեք։ Չէ, այս փաթեթի կողմ լինելու մասին դեռ խոսք չկա։ Օֆիցիալ չգիտեմ ինչ հայտարարություններ են եղել, խնդիրը հետեւյալն է։ Անձամբ ես միշտ հայտարարել եմ եւ հիմա էլ կարող եմ հայտարարել, որ անցմանը խորհրդարանական համակարգի կողմ եմ, բայց անցմանը ինչ ձևով, հա։ Այ հիմա գանք ձևին, հիմա նախատեսվում է ներողություն, նախատեսվում է, երբ այսինքն պատգամավորները լինելու են, ֆիքսված է առնվազն 101, ես մանրամասների մեջ չեմ մտնելու, ես խոսելու եմ ընդհանուր բաների մասին։ Հիմա տեսեք, հանրապետական կուսակցությունը կտրականապես դեմ էր եւ իր հիմնավորումները, հիմա ըստ Տիկին Աճեմյանի իմաստնացել են եւ արդեն կողմ են խոսում։ Մենք դեմ ենք եղել ընտրական օրենսգրքում համամասնական ընտրակարգով ընտրությունները ֆիքսել։ Բայց նաեւ դեմ եք եղել, Սերժ Սարգսյանը ինքն է հայտարարել, որ դեմ է նաեւ խորհրդարանական համակարգին անցմանը։ Հիմա էլ նույնիսկ տասկածներ ունի։ Ոչ, նա ասել է, որ ինքը կողմի 95 ընդհանրապես իրեն դուր է գալիս այդ ժամանակադրությունը եւ նա այդ իրավունքը ունի։ Բայց ինչ պատճառներով, հասարակությանը անհայտ պատճառներով որոշել են, որ անցում են կատարելու։ Մենք կարող ենք ենթադրել, որ իսկապես այս մարդիկ որոշել են դրական ինչ-որ անցում կատարելու։ Բայց այդ ենթադրությունը ենթադրության համար հիմք է պետք, այսինքն այդ միայն թղթի վրա չպետք լինի այդ կտրուկ անցումը։ Մենք նաև այս մարդկանց գործելա ոչից պիտի տեսնենք, որ իսկապես իրանք բանեն արել, սթափվել են եւ հիմա մեր երկիրը տանում են ժողովրդավարական ճանապարհով։ Որևէ հիմք դուք տեսնում եք դրա համար։ Ընտրությունների ժամանակ հանրության քանի տոկոսն է իր քվեն տվել հանրապետական կուսակցությանը։ Դա ինչի՞։ Ընտրությունները կերծվել են դաժանաբար, Սերժ Սարգսյանի ընտրությունները են անցել, քան նախկիններով։ Ես ձեզ ասեմ, որ շատ ավելի բարեփոխված է ընտրական օրենսգիրքը եւ ընտրակեղծիկներ այլևս չկան այնպիսին, ինչպիսին կային առաջիններում։ Պաստորեն, դուք շատ ավելի ժողովրդավար եք, որպես իշխանություն ոչ մի խոսք չի մնում, որ հասարակությունը ձեզ հավատա։ Հիմա հասարակության մեծամասնությունը զանգվածաբար կեղծում են ընտրությունները, կուսակցությունների նկատմամբ վերաբերմունքի մասին արդեն խոսեցի, երկիրը ուրեմն եվրոպական ինտեգրման ուղուց կտրականապես շեղել են եւ տարել են ուրեմն հետամնաց միավորումների անդամագրման ճանապարհով են գնում, այսինքն որևէ նախանշան չկա, որ ինչ որ փոփոխություն է տեղի ունեցել, որպեսզի ժողովուրդը հավատա, որ սա էլ այդ իրանց փոփոխված կուրսի տրամաբանական շարունակությունն է։ Այսինքն արեստացին, մի բան են մցրել հասարակության մեջ, դուք էլ մեզ ստիպում եք, որ մենք դա հիմա կետ առ կետ քննարկենք։ Ինձ համար հեչ հետաքրքիր չի այդ կետերը։ Եթե նկատում եք, ես նաև փորձում եմ իմ հարցերով ձեզ աջակցել հավասարակշռությունը պահելու խնդրին համարով։ Ես համարում եմ, տեսեք, մենք խոսում ենք, քննադատում ենք, դուք ձեր դրույթները, որոնք վերաբերում են ոչ այն գլուխներին, որոնք շատ կարևոր են, իմ ասածը 4-ից 7-րդ գլուխների մասին է, նախագահ, կառավարություն, ազգային ժողով, չէ, շատ կարևոր է, բայց այդ հարցերը լուծելի են, իսկ այն գլոբալ խնդիրը, որը մենք ուզում ենք լուծել,
ունենալ, ես կարծում եմ, որ բոլորը կողմ են։ Հիմա ինչպես ենք մենք դա անելու։ Ճիշտ եք ասում, պարոն Ռուբինյան, մենք պետք է ունենանք գլոբալ խնդիրը նկատի ունեք անցումը խորհրդարանական համակարգին, եւ իմիջիայլոց ասեմ, այս դեպքում կառավարության հանդեպ վերահսկողությունը շատ մեծանում է, եւ նաեւ այն պարագ ազգային ժողովի կառավարության մեծամասնությունը, եթե նայեք, եթե կայուն մեծամասնություն չլինի, դուք պատկերացնու՞մ եք ինչ կտիրի ազգային ժողովում, այսինքն լինեն փոքր-փոքր կուսակցություններ, ովքեր իմիջիայլոց դա ընդունված շատ աշխարհում ձև է, որոնք կոալիցիա կստեղծեն, շատ լավ բան է, այո, կոալիցիաներ, միավորումներ ստեղծելով, բայց դուք դրանից էլ եք ձեզ երաշխավորում, դուք ասում եք, չէ, եթե հանգարց մենք մեծամասնություն չեղանք, այդ դեպքում երկրորդ փուլ կանենք։ Ինչ թվացեք, նայեք, այսօր հարաբերական իշխանություն է, վաղը կարող է չլինել, բայց ոչ անձնավորեք, ոչ ընդհանրացրեք, որովհետև ձեր խոսնակն ասել է առաջիկա 10 տարիներին Մելիք Ադամյանով է անցնելու, այնպես երևի թե ունի պատճառներ ասելու, բայց ես ինքս կարծում եմ, որ դա նրանից է, որ մենք ընտրություններում հաղթում ենք, դա նրանից է, որ մենք կուսակցությունն ենք ասեք, ապրամոթա դուք որևէ ընտրությունում չեք հաղթել, որևէ ընդդիմադիր կուսակցություն աշխատի այնպես, ինչպես մենք մարզերում ունենան կառույցներ, կարողանան աշխատել, համայնքներում կարողանան ընտրություններ կազմակերպել, ամբողջ նամենկլատուրան դարձրել եք կուսակցություն, ամբողջ կրթական համակարգը դարձրել եք կուսակցություն, ասենք ես ձեզ հետ համաձայն չեմ, հիմա մենք շատ ավելի տոլերանտ ենք, մեր երկիրը շատ ավելի դեմոկրատական է, քան այն ժամանակներում, եւ այդ գիտեք ինչ առաջընթացը չի չի կարելի նախկին, երբ որ հա իրականում շատ բան փոխվել է, եւ դա նորմալ է։ Գիտեք ինչու, որովհետեւ նոր ձևավորվող երկիր էր եւ շատ կառույցներ դեռ չէին կարող այնպես կազմավորված լինել աշխատել, ինչպես այժմ։ Հիմա մենք ամեն ինչ պիտի անենք, որ կարողանանք նաև իրազեկել ժողովրդին, այո, բոլորս, այնքանով, որ ինչքանով հասարակությունը կարող է դրանից տեղեկացված լինել, եւ իր այոն եւ ոչը կարողանա հստակ ձևակերպել, այսինքն իմանա ինչին է այո ասում, ինչին ոչ։ Արդարանտրություններ են լինելու, ժողովուրդ արդարա անպայման կմասնակցեք հանրաքվեին։ Իրազեկեցի։ Պարոն Ռուբինյան, ուրեմն մենք շատ մեծ կուսակցություն ենք եւ ունենք շատ համակիրներ, եթե դուք հաշվարկ անեք, շատ հասարակ հաշվարկ մաթեմատիկական, կտեսնեք, որ մեր համակիրները շատ են, եւ դա պատահական չի, որ մենք ունենում ենք ընտրություններում։ Շատ լավ, եղավ, միշտ այդ հաջողությունը կունենանք, մինչեւ մի օր չտապալվեք, չէ, մինչեւ այդ ժամանակ կպարզվի, թե թող լինեն այդ կուսակցությունները։ Հա, պայմաններ ստեղծեք, կուսակցությունը առաջանում է, հզորանում է, երբ որ արդար ընտրություններ են լինում եւ մրցակցություն է լինում։ Դուք բոլոր ընտրությունները կեղծում եք, ասում եք թող ստեղծեք կուսակցությունները։ Վերադառնանք այս նախագծին, թեպետ այն ինչ որ ասում եք շատ կարեւոր է եւ ուղիղ կապ ունի այս ամենի հետ։ Պարոն Սարգսյան, այս նախագծին ծանոթանալիս ամենակարևոր դրույթներում կարծեք թե կարգավորումը թողնված է օրենքին, եւ ասվում է, որ օրինակ նույն խորհրդարանի, հա, երկփուլ ընտրության մեխանիզմի հետ կապված, որը շատ կարևոր, ամեն ձեր ասած ամենագլոբալ, այո, նորից դա թողնված է, բայց կա երկուսակցական համակարգ, եթե կարելի հարցերի խոշորացում, եւ կա փուլ առ փուլ ընթացք, այդ ընթացքը մենք կարող ենք դրանով ապահովել։ Եթե կարելի է հարցը ձևակերպեմ, այ ինչպես է գնահատում այն, որ այս դեպքում ամենակարևոր հարցերից շատերի դեպքում հիմնական վճռորոշ կարգավորումը ըստ էության թողնված է օրենքներին։ Այն կարծիքով, եթե ես չեմ սխալվում, հիմնական կարգավորումը ոչ թե թողնել, քանի որ ինքը լուծում դեռ չունի, այսինքն մենք էլ որ ստացել ենք նախնական տարբերակը, սկսենք դրանից, հավանականը դա էլ փոփոխվի, ու ընդհանրապես նախագծի մեջ ոնց ասեմ, մեխ ամենակարևոր բանը, եթե ես չեմ սխալվում, դա գալիս է համակարգի փոփոխությունը, ընտրության մեխանիզմը, դա արդեն երկրորդական է թողնված, այսինքն խնդիրը կիսանախագահականից անցնել պարլամենտարիզմի։ Ուրեմն ձեզ համար հստակ է ազգային ժողովի պատգամավորների քանակը ինչպես է ձևավորվում, այդ երկփուլ, երկրորդ փուլով ընտրությունը ինչպես է լինում։ Շատ բարդ է միանգամից հասկանալ, չնայած կրթությունս պետքա որ թույլ տար ինձ, որ ես միանգամից ըմբռնեի, եւ վատ եմ սովորել, հավանականը կարող դրա պատճառը լինի, չէ, նորույթ է դա, չէ, ինքը հետաքրի, իրականում բավական հետաքրիր է, առնվազն 101 ու երկրորդ փուլը հետաքրիրը տեսնենք, բայց ինչքանով դա կգործի, ինչքանով դա հեշտ կլինի աշխատացնելը, որտեղ բավական բարդ մեխանիզմ է, ու
իշխանով ընտրական հանձնաժողովն է պատրաստվում։ Դրանով չեն ոտնահարվում փոքր կուսակցությունների։ Այո, փոքր կուսակցությունները հակառակն են բնդում լիովին հակառակը եւ հիմա Ես ապացուցեմ ձեզ ոնց է ոտնահարվում։ Այդ նույն նախագծում կա, որ ազգային փոկրամասնություններից ուրեմն բանա տեղա, չէ՞, որը շատ դրական է, հա, ոչ ունելի է, չէ՞, այսինքն երաշխավորված տեղ են ունենում, իսկ այս բանը երբ փուլի ժամանակ այն կուսակցությունը, որը ենթադրենք 10-15% կամ 5% ձայնահավաքել, երկրորդ փուլ չի անցնում, եւ երկրորդ փուլում երկու կուսակցություններ են, չէ՞, բանանում։ Այո, նա կարող է, բայց այդ կուսակցությունը, որ 20 մի րոպե է, մի րոպե է, այդ կուսակցությունը 20% քվե հավաքել է եւ դուրս մնաց պարլամենտ։ Չի դուրս մնում, նայեք ինչ եմ ասում։ Կայուն մեծամասնություն, դա նշանակում է մեծ պատասխանատվություն։ Այ ձեր ասած, եթե մենք թողնենք փոքր-փոքր կուսակցությունների վրա այդ պատասխանատվությունը, վարչապետին ընտրելու, վարչապետին եւ կառավարությանը անվստահություն հայտնելու։ Դուք ասում եք միավորում։ Այո, դրա համար էլ հենց պետք է 50+1-ը, որը երկրորդ փուլի արդյունքներ։ Մի րոպե, իմ կուսակցությունը մասնակցել է ընտրություններին, հավաքել է 5% ձայն, հա, տվել եք մեզ 5%։ Չենք տվել, հավաքել։ Մենք ոչ մի բլոկի մեջ չենք ուզում մտնենք։ Դուրս եք թողում պարլամենտ։ Ոչ, չենք թողում պարլամենտ։ Ինքը մնում է պարլամենտում, լավ չեք կարդացել։ Հիմա ուղղակի անդամները պարզապես այդ ձեր 5%-ի չափով ձեր ձայնը ապահովում են։ Բայց երկրորդ փուլին չի համարը։ Երկրորդ փուլում այդ ձայները միայն երկու կուսակցությունի, այսինքն մեծ կայուն մեծամասնություն 50+1 ձևավորելու համար է երկրորդ փուլը, որը շատ դրական է համարում։ Խոշոր ձայն հավաքած կուսակցությունը բազմացածը իրանց տեղերը պահպանում։ Այդ որտեղ է գրած այդ բանը։ Այդպես ասած գրված չէ, բայց որ գրված չի, ես որտեղից պիտի իմանամ։ Համեցեք։ Չէ, հասկացա։ Գիտեք, այստեղ գալուց մոտավորապես 2 ժամ առաջ մեզ պարզաբանեցին, հանձնաժողովի անդամներից մեկը, դուք կարդացել եք, հենց դրամը առնվազն, այո, ցույց տվեք, հա, եթե ցույց տվեք, ես քիչ ազ կմնամ, մի րոպե ցույց տաք, հա, քիչ ա նշանակում է, որ այդ ձայները պահպանվում, ո՞ր որտեղից եք եզրակ, ցույց կտաք, լսենք պարոն Ավումյանի բանը, մոտավորապես այստեղ գալուց 2 ժամ առաջ հանձնաժողովի անդամներից մեկը մեր խնդրանքով մեզ պարզաբանեց այդ 89 հոդվածը, երբ որ ինքը պարզաբանեց, ամեն ինչ շատ լավ ստացվեց։ Այսինքն պարզաբանումը շարադր է։ Տեսեք, հա, հիմա մնում է տեսեք, իրենք բացատրում են այսպես, որ առայժմ անհաջող է գրված, հետո կհստակեցվի, իմաստը հետևյալն է։ Առաջի փուլից հետո, եթե կուսակցությունը հավաքեց, ասենք, անցողի 5%, ենթադրենք, ինքը ունի այդ 5-ը падգամավորին այնտեղ, որը չի փոփոխվելու, իրանք 5-ն էլ մնալու են այնտեղ։ Իսկ հետագայում են երկրորդ փուլում արդեն, երբ որ նրանք արդեն այն ավելացող տեղերի մասին է խոսքը լինելու։ Դե ասում եմ առնվազն, չէ, 101, հետո կարող է ավելանալ։ Ո՞վ ավելացնում։ Երկրորդ ըստ իրենց հավաքած սայների, հա։ Ո՞տը, ո՞տը բացատրել։ Տեսեք, որտեղ է կարծես։ Շատ ո՞տը, հա, ես էլ եմ ուզում ասել։ Լավ չի դա։ Օրինակ այս դույթը բավականին անհստակ է։ Ուրեմն, եթե կարելի ես մեջ բերեմ հոդված 42-4-րդ կետ, եթե ազգային ժողովի ընտրությունների առաջին փուլի արդյունքում կայուն խորհրդանական մեծամասնություն չի ձևավորվում, ապա անցկացվում է քվեարկության երկրորդ փուլ, որին մասնակցում են առավելագույն ձայներ ստացած երկու կուսակցությունները կամ կուսակցությունների դաշինքները, կամ կուսակցությունների դաշինքները, այո։ Հիմա անկեղծ ասած ես նաև դա մատնանշեցի, որ այս նախագծում կան տարբեր դրույթներ, որոնք դուք ասում եք ենթադրվում է այսօր այս իշխանությունը սա է ենթադրում, վաղը այլ բան լիներ, կֆիքսվեր 101 թիվը ու կվերջանար, այսինքն ձեր ասածով մարդիկ հավաքել էին ձայն, հիմա դուրս են մնում։ Այս կուսակցությունների ձայները մնում են այնքան, ինչքան որ ավելանում է միայն այն падգամավորների թիվը, որոնք կայուն մեծամասնություն են ձևավորել եւ արդյունքում ավելի շատ ձայն են հավաքել։ Ուրեմն ընթերցված տեքստից ես միանշանակ եզրակացություն, ձեր ասածը կհասցնեմ մեր հանձնաժողովի եւ իրենք ավելի եթե կամ մի տեքստ համանդրության նախագծում, որը
այսպիսի մեկնաբանությունների առիթ է տալիս, սա արդեն ազգային հակառակորդություն է։ Միանշանակ ճիշտ է։ Իհարկե, չպիտի սահմանադրության մեջ լինի դրույթ, որը հասկանալու համար պետք է մի հատ այդ նախագծի հեղինակների հետ մի հատ զրույց ունենալ։ Բայց ես հույսով եմ, որ այդ դրույթները կհստակեցվեն։ Թող հստակեցնեին, ուղարկել եմ գենետիկ, արդեն շատ հարգելի, հարգարժան իրավաբաններ են աշխատել, նաև իրեն քաղաքական գործիչների հետ են համագործակցել, շատ փորձագետների հետ, և հնարավոր է չէ, որ այո, բոլոր աշխատանքներում կարող են լինել ինչ-որ թերացումներ։ Գլոբալ առումով ես կարծում եմ, որ հենց այն գլուխները, որոնք վիճարկելի պիտի լինեին, այսօր ոչ մեկը դրան չի անդրադառնում։ Այդ ձեր ասած դրույթները ես կարծում եմ անպայման հստակեցման։ Ուզի դրանք չափից շատ են, դեռ չեն հասցնում Տիկին Աճեմյան, բայց ինչևէ, եթե թույլ կտաք, պարոն Սարգսյան, սահմանադրության հեղինակները իրենք գտնում են, որ իրենց մշակած նախագծով իրենք կարողացել են ստանալ ուրեմն գործառույթների, լիազորությունների և պատասխանատվության համամասնության իդեալական տարբերակ, նկատի ունեն նախագահի ինստիտուտի, ուրեմն լիազորությունները և պատասխանատվության չափը, ինչպես գիտենք, զգալի փոփոխությունների է ենթարկվել կառավարության և նաև ազգային ժողովի, որը ընտրում է վարչապետին։ Ձեր գնահատմամբ այդ համամասնությունը արդյոք հաջող է ստացվել և արդյոք այդ հակակշիռների մեխանիզմը այս նախագծով որքան անով ավելի արդյունավետ կդարձնի կառավարությունը։ Փոփոխությունը զգալի է, բնականաբար, որ պարլամենտարիզմի անցումից շատ լիազորություն նախագահից է անցնում, համապատասխան նախագահան զրկվում է, ինքը դառնում է նոմինալ զուտ ներկայացական ֆիգուր, իզուր չէ, որ ինքը դաև դառնում է ոչ անուղակի ընտրության մեխանիզմով անտրվում, և դա բնական է, պետք է տեղի ունենար, ու մի քանի նյուանսներ կա, որ քիչ ուշքիշեմ կա։ Եթե կարելի դուք նաև գտաք թիվը, թե վստահության, եթե ոչ, ուրեմն այդ դեպքում, այո, ուզում եք ասեմ, հարցը հետևյալներ, այսինքն ձևակերպումը, ընտրությունների արդյունքների համապատասխան իրականությանը դրա վերաբերել հարցը տրվել հարցվողին և պատասխանել են 56%-ը, 56.9%-ը, դրանք ամբողջովին կեղծվում են, 31.5%-ը ընտրակեղծիկները լինում են, սակայն դրանք ոչ այնքան մեծ ազդեցություն ունեն, 42%-ը ընտրությունը ընդհանում են առանց ընտրակեղծիկների և 74%-ը դժվարացել են պատասխանել նման բանին։ Ես նկատում ունեի սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտության վերաբերյալ, բայց ինչևէ դուք ձեր հայ հայ դրա համար ես եմ ներկայացում, հանգիստ կարող եմ ներկայացնել, գիտեմ որ որը շատ լավ դուք նշեցիք, դուք նշեցիք, որ նախագահը չի ընտրվելու առաջնային մանդատով։ Այսօրին նաև քննադատության հաջորդ այդպես կարևոր կետը այն է, որ փաստորեն սա ընթաց է, քանի որ նաև ազգային ժողովի դեպքում առաջ, եթե լինում է երկրորդ փուլը, արդեն առաջնային մանդատով ոչ բոլոր պատգամավորներն են լինում ընտրված։ Ինչ կասեք, այ առաջնային մանդատի այս սահմանափակում արդյոք հետ ընթաց չէ, արդյոք համաժողովրդական ընտրությունները, որոնց հնարավորությունը մեր քաղաքացիները ունենում էին երկու դեպքում 5 տարին մեկ անգամ մեկ նախագահ ընտրելիս մեկ ազգային ժողով, հիմա փաստորեն մեկ ընտրության վերածելով արդյոք հետընթաց չի։ Հետընթաց չի, ինքը տրամաբանական հիմնավորում կարա լինի պարլամենտարիզմի դեպքում։ Մեր իրականությունը հաշվի առնելով, մեր իրականությունը, եթե սկսենք, ապա մենք պետք է հարցի տակ դնենք ընդհանրապես մի համակարգից մյուս համակարգ անցնելու արդյունավետության խնդիրը։ Այո, առաջ քայլ կարելի համարել, որտեղ ըստ մի քայլ, որ անցնում ենք պարլամենտարիզմ, դա տեսական կարող է համարել նաև առաջկայում, մյուս տեսաբանական ասեն կներես, որ չափորոշիչ չկա, այսինքն կա երկրներ, որոնք նույն նախագահականի ժամանակ են, այսինքն դաժ սուպեր նախագահական ժամանակ ունեն զարգացման, այսինքն զարգանում են, մյուս երկրները պարլամենտարիզմի ժամանակում կործանվում են։ Այսինքն դա խնդիրը ոնց կիրառվի, թվալ փաստաթուղթը, կախված է կիրառումից։ Այսինքն կարող ենք ասել, որ եթե գործող սահմանադրությունն էլ կիրառվեր, միշտ որևէ խնդիր չէր կարող լինել ոչ համակարգի հետ կապված, ոչ էլ նույն փորձագետների մոտ, որ հիմնավորումը որ կարդում ենք առաջի անգամ, ինչու անցնել սահմանական փոփոխությունը, դա կար կոնֆլիկտների խուսափում, քաղաքական կոնֆլիկտների մասին է խոսքը գնում, բավական լավ։ Այս դեպքում քաղաքական դրությունն
Ընտանիքները կյանքի մահու խնդիր են դառնում ամեն անգամ։ Այսուհետ դրան դառնալու վարչապետի ընտրությունները այսուհետ չեն դառնալու։ Ոչ, վարչապետին ընտրում է ազգային ժողովը, որովհետև այո, շատ առաջադեմ է եւ ցնցումներից մեզ հետ է բաղում, այս շاؤنակեր ղեկավարները։ Իսկ Պարուբինյան, լավ չի որ ցնցումներ, մեզ պետք է ասի, բայց դիկին աճում մեզ հետ է գերեզմանոցային լրացումն է։ Բայց դիկին Աջեմյան, դե տեսակիդ կա որ ծրանով ժողովրդին ընտրելու իր ուղակի իրավունքից դուք ստեճան իրավունքը սահմանափակվում։ Այսինքն վարչապետակը, իսկ այդ նույն ժողովուրդը ընտրում է ազգային ժողով, ազգային ժողովի պատգամավորներին, եւ ես կարծում եմ, եթե ընդհանրապես մեծ հաշվով, եթե այս համակարգը գործի, մենք բոլորս մեր պատասխանատվությունը իմանանք չափը, եւ ելի եմ կրկնում, ես այսօր շատ կուզենամ, որ հասարակության, մեր քաղաքականացված հասարակության բոլոր անդամները շատ տեղեկացված լինեն կարթան սահմանադրությունը եւ կարողանան այոն եւ ոչ իրենց համար հիմնավորել։ Դե հիմա դրույթներ կարդացինք, չկարողացանք այսքան մարդկանցով հասկանալ, թե ինչ սահմանադրությունը հանրակրվեով է անցնելու։ Ի վերջո ժողովրդի խոսքն է լինելու։ Ամբողջովին այն, որ ժողովուրդը իմանա, թե ինչին է ասում, այո կամ ոչ։ Պարոն Ռուբինյան, մեզ քիչ ժամանակ է մնում, փորձենք նաև դրական, հա, կետեր գտնել եւ դրանց անդրադառնալ։ Այնուամենայնիվ, այս համանadrությամբ որոշակի լիազորություններ են տրվում խորհրդարանական ընդդիմությանը։ Ես ուզում եմ հիշատակել, որ այնպիսի կարևոր պաշտոնների ընտրության ժամանակ, ինչպես օրինակ գլխավոր դատախազն է, վերահսկիչ պալատի նախագահ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ եւ ելի 1-2-ը եթե կարելի ավարտել գործառույթներ են դրվում։ Տիկին Աջեմյան, ուրեմն այդ դեպքում ձայների 3/5-ն է պահանջվում եւ նաեւ միջակայք կարեւոր օրենքների ընդունման դեպքում։ Սա մեկ, երկրորդը քննիչ հանձնաժողովներ ստեղծելու համար 1/4-ի առաջարկով դա լինում է, նաեւ փոխխոսնակներից մեկը լինելու է ընդդիմությունից, թե չի նշված քանի փոխխոսնակ է ունենալու ազգային ժողովի նախագահը։ Սա դուք ինչպես եք գնահատում, արդյոք իսկապես ընդդիմությանը լծակների առումով այսպես առաջընթաց չկա։ Դրական եմ գնահատում, անցնենք առաջ։ Ես ուզում եմ ես եզրափակել հետեւյալով։ Մենք արձանագրեցինք, որ տարբերություններ են կան այն փաստաթղթի, որը ուղարկվել է Վենետիկի հանձնաժողով եւ իբր հավանություն է ստացել, եւ այն փաստաթղթի, որը հրապարակվել է այստեղ Հայաստանում մեր շարքայինների համար, հա։ Մենք արձանագրեցինք, որ կան խայտառակ հոդվածներ, հա, որոնք հասկանալու համար պաստորեն պետք է մեկնաբանություն ստանանք։ Պարոն Անրումյանը եթե հնարավորություն ունեցել է, իրեն բացատրել են, բայց 2 միլիոն հայաստանի բնակիչները այդ հնարավորությունը չեն։ Մի րոպե, հա, մի ընդհատեք։ Հանձնաժողովը, որը այս փայլուն փաստաթուղթը մեզ ներկայացրել է, ասացինք արդեն, որ շատ անհարգալից մաս-մաս, հա, եւ այդ ձևով միգուցե այնտեղ շատ լավ մասնագետներ կան, բայց մեզ լսողները եւ տեսնողներին հիշեցնեմ, որ այդ հանձնաժողովը ղեկավարում է Գագիկ Հարությունյանը, որը մեր երկրի բոլոր կեղծված ընտրությունները սրբագրողն է եւ օրինականացնողն է։ Այդ մարդուն ոնց կարելի է վստահել, որ ինքը բարեփոխումներ անի սահմանադրության։ Այդքան բան։ Պարոն Ալումյան, ձեր դիտարկումները արդյոք չեք տեսնում նաեւ դրական կետեր եւ դրական դրույթներ, որոնք առաջքայել են։ Գիտեք, դրական դրույթներ այնքան կասեն հեղինակները, չէ՞, եւ մյուսները։ Հա, շատ կասեն։ Չէ, տեսեք, ես կասեմ մի քանի բան, որ կարելի էր անել, բայց չարվեց։ Կարելի էր սահմանադրության մեջ ամրագրել երթկալատենակալների դատարան, որը չարվեց։ Սկզբում հայեցակարգի մշակման ժամանակ այդպիսի միտում կար, հիմա նայում ենք, նախագիծը չկա։ Ես դա համարում եմ, որ բաց թողնված շանս է ու պետք է ամեն ինչ անել, որպեսզի, եթե սա պետք է դրվի հանրակրվեի, ուրեմն այստեղ դա լինի, դա մեկ։ Երկրորդ, այ սահմանադրությունը ինչով է սկսվում, հենց ամենասկզբից։ Հայ ժողովուրդը, հա, եւ գործողը եւ նախագիծը, հայ ժողովուրդը։ Ուրեմն ու ասում է հայ ժողովուրդը SSS ընդունեց այս սահմանադրությունը, չէ՞, ուրեմն հայ ժողովուրդը չի ընդունում այս սահմանադրությունը։ Սահմանադրությունը ընդունում է Հայաստանի ժողովուրդը։ Սրանով դուք ցանկացած ընտրողի, որը էթնիկ հայ չի, դուք նվաստացնում եք, այսինքն դուք չէ՞ էլի, ովքեր որ այս տեքստը դնում են քվեարկության։ Իսկ հայ ժողովուրդը կանայս սփյուռքը, որ ընդհանրապես չի մասնակցում, այս դրույթը անպայման պետք է ուղղել։ Այս էներ ինչ որ պետք էր հասցնել անել ու չարվեց, հույսում եմ, որ կարվի։
եւ շատ բաներ, որը կարելի էր անել, ես չգտա նախագծի մեջ։ Եվ եթե կարելի է 1-2 հարցել, օրինակ ինձ շատ հետաքրքիր է, ինչու նախագահը, որը 7 տարի ժամկետով է ընտրվելու, իր պաշտոնավարման ընթացքում չպետք է լինի կուսակցական։ Այսինքն դուք այսպեսով ընդունում եք, որ դա վատ է, որ Սերժ Սարգսյանը օրինակ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ է։ Այս դեպքում այլ գործառույթներ են նախատեսված նախագահի համար, եւ քանի որ հակակշիռների այսպես ասած բալանսավորման խնդիր կա, ես կարծում եմ, որ շատ նորմալ է, որ նախագահը կուսակցական չլինի, որովհետև այս դեպքում շատ ավելի ուժեղանում է վարչապետի գործառույթը, եւ առհասարակ գիտեք, բոլոր այն երկրներում, որոնք պարլամենտարիզմի ճանապարհով են գնում, ավելի շատ կառավարությունը վարչապետն է որոշում ներկայացնողը, այսինքն ասպարագայում ես համարում եմ, որ դա շատ նորմալ է, մանավանդ որ կուսակցական որոշումներ են, իրականում քաղաքականությունը կուսակցությունների որոշման ոլորտ է, եւ ես կարծում եմ, որ այս դեպքում ելեմ կգնում, վերահսկողությունը շատ մեծանում է, եւ ճիշտ կառավարման դեպքում ես կարծում եմ, որ շատ ավելի արդյունավետ կլինի այս համակարգը։ Եվ եւս մեկ հարց, եթե կարելի է, վարչապետին անվստահություն հայտնելու հետ կապված նշվում է, որ կարող են անվստահություն հայտնել 1/3-ով, հա, նախագիծը, այն դեպքում պարտադիր նշում է, եթե ներկայացնեն նոր վարչապետի թեկնածու, որն է դրա նպատակը։ Այո, որովհետեւ առանց վարչապետ չմնա երկիրը, դա շատ նորմալ է, որովհետեւ գլխավոր կառավարիչն է դառնում վարչապետը։ Չէ, ինքն հասկանալի է, բայց եթե ես չունեմ այս պահին նոր թեկնածու, չեմ կարող անվստահություն հայտնել։ Ես կարծում եմ, որ այն պահից, երբ սկսվում է այդ անվստահության գործընթացը, պետք է անպայման իմանալ, ումով ենք փոխարինելու վարչապետը, որովհետեւ այս դեպքում կարծես թե մնում է առանց ղեկավար կառավարությունը, որը ընդունելի չի։ Շատ լավ, եւ մեր վերջին ամփոփիչ ուրեմն հարցը, եւ նաեւ կխնդրեմ բանախոսներից յուրաքանչյուրին ամփոփիչ ասել ձեր խոսքը, ըստ ձեզ մինչ հանրաքվեին անցնելը, հասնելը, նախ կհասնի այս փաստաթուղթը հանրաքվեի, եւ երկրորդը մինչ հանրաքվեին հասնել արդյոք կարվեն այն բոլոր շտկումները, ուղումները, որոնց մասին մենք հանրության մյուս ներկայացուցիչները, քաղաքական ուժերը, փորձագետները խոսում են։ Կա այդ կամքը եւ ցանկությունը անելու, նաեւ գլոբալ հարցերում։ Սովորաբար հանդիպում եմ փոքր ցուցանիշը, որը կարելի էր անել միջև սկսել է տեքստը մշակելը ընդհանրապես, եթե լինի նման բան, այսինքն եթե հանձնաժողովի անդամները համաձայնվեն նույն բանը վեճերի նույն քննարկումների ժամանակ մասնակցելը, դա շատ մեծ դեր կունենա, այսինքն ֆիդբեքին հետադարձ կապի հնարավորություն կլինի, այլ ոչ թե նույն փորձագետին, իրավաբանի մասնակիցին ավելի հարմար կլինի հարցը տալ եւ պատասխան նույն որ ի օգուտ է գնալու, եթե իհարկե ուզում են փոփոխել համանդրությունը դրական իմաստով։ Այդ իհարկե կարող է բերել դրական բաների։ Եվ համանդրությունը կհասնի հանրակրային թե չէ, տոկոսը իմ կարծիքով, տոկոսը նարբես 98-10-ի։ Այսինքն կհասնի։ Այդ քննարկումների էտապը դեռ արջևում է, ես կարծում եմ, որ շատ լուրջ, ակտիվ քննարկումներ են մեզ սպասվում, եւ շատ կարեւոր է նաեւ ազգային ժողովում բոլոր կուսակցությունների նաեւ ընդդիմադիր դիրքորոշումը, իրենց տեսակետները։ Ես կարծում եմ, որ դրա արդյունքում կձևավորվի այն որոշումը, որը պիտի լինի, եւ հարակվեն իմ կարծիքով պիտի որ հենց այս տարվա մեջ իրականանա, եթե ամեն ինչ գնա այնպես, ինչպես որ նախատեսել ենք։ Ես նաև ես ինքս ընդունում եմ, եւ մեր իրավաբաներն էլ, բոլոր այն առաջարկները, որոնք կոնստրուկտիվ են, որոնք հիմքեր ունեն իրենց տակ, դրանք բոլորը քննարկվելու են։ Ես կարծում եմ, որ շատ առաջարկվեր, նաեւ առաջարկներ կընդունվեն։ Ինքս գիտեմ, որ հիմա ընդդիմադիր գործիչները ազգային ժողովի, այո, ընդդիմադիր կուսակցությունները նույնպես սպասում են ամբողջական հրապարակմանը փաստաթղթի, եւ այդ դեպքում իրենք ավելի մեծ քննարկումների մեջ կմտնեն։ Եվ ձեր կանխատեսմամբ հանրակրվեի արդյունքում դրական կլինի հանրության պատասխանը։ Ես չեմ կարող դա կանխատեսել եւ չեմ ուզում, բայց ես ինքս շատ ուզում եմ, որ արդյունքները դրական լինեն։ Շնորհակալություն, պարոն Ալումյանը, ձեզ կհասնի հանրակրվեին։ Ուզի ընդհանրապես, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր նախագահի օրոք ունենանք նոր, կամ յուրաքանչյուր նախագահի կառավարման արդյունքում ունենանք մի հատ նոր սահմանադրություն, կտրականապես հենց դրան դեմ եմ։ Եթե այնուամենայնիվ պիտի փոփոխությունները տեղի ունենան, այդ չարիքը, եթե մեզ պիտի այնուամենայնիվ բաժին հասնի, ուրեմն ես շատ կուզեի, որ գոնե փոփոխվեր մենակ այն, ինչ որ
վերաբերվում էր այդ պարլամենտական պետության ձևավորմանը եւ գոնե ձեռք չտային այն մասը, որը վերաբերում է մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքներին ու ազատություններին, որտեւ բարի իսկական իմաստով այլանդակված է այդ գլուխը։ Եվ ես նաև կտրականապես դեմ եմ, որ մարդիկ ունենան մի քվեի իրավունք, եթե խոսքը գնում է այսքան հսկայածավալ ու տարաբնույթ փոփոխությունների մասին, այսքան։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, ձեր խոսքը, եւ նաեւ մինչ այդ դուք հաղորդման սկզբում նշեցիք, որ սա արվում է Սերժ Սարգսյանի իշխանության երկարաձգման շարունակման համար, ուզում եմ հիշեցնել, որ պարոն Սարգսյանը ի սկզբանե ասել է, որ չի հավակնելու, եթե փոփոխությունները լինեն վարչապետի պաշտոնին, չի առաջադրվելու այլևս երբեք նախագահի պաշտոնում, օրերս էլ Դավիթ Հարությունյանը հայտարարեց, որ Սերժ Սարգսյանը հաստատել է, որ չի հավակնում նաև ազգային ժողովի նախագահի պաշտոնին, եթե համակարգը փոխվի։ Սա ձեզ համար բավարար չէ, եւ այսքանից հետո որքանով են պնդումները տեղին, որ այս ամենը արվում է ՀՀԿ-ի կամ Սերժ Սարգսյանի իշխանության երկարաձգման համար։ Գիտեք ինչ, այդ բոլոր օպտիմիստական հայտարարություններից բխում է, որ Սերժ Սարգսյանը պաշտոնամոլ չէ, հա, կարճած չի իր աթոռից եւ պատրաստակամ է, ուրեմն դուրս գալ ընդհանրապես իշխանությունից, իշխանական համակարգից, հանուն երկրի զարգացման։ Լրիվ հակառակն է։ Այդ մարդը արյան պեկել է իշխանության, հա, և կարճած է մինչև հիմա, եթե ինքը այդքան բարեմաստություններ ունի և կարճած չի իր պաշտոնից, հենց հիմա պետք է հրաժարական տա, որովհետև ատելությամբ լցված ժողովուրդը սպասում է, թե երբ է օր առաջ այս ռեժիմը վերանալու, որովհետև բոլոր ոլորտներում մեր կյանքի ձախողել են, ոչ մի բարեփոխում չեն արել և հիմա բերել են մի խայտառակ փաստաթուղթ և ասում են, սա մենք բարեփոխում ենք։ Այս փուլում, որ դուք ասում եք կգնա հարակվի, թե չի գնա, այս փուլում միայն Սերժ Սարգսյանը կարող է այդպիսի մի խոհեմ որոշում կայացնել, հաշվի առնելով, որ երկամյա աշխատանքը այս հանձնաժողովի տվել է մի խոտան, ուրեմն, արդյունք, հետ վերցնի ընդհանրապես, եթե բնականաբար չի անի, երկրորդ մասն էլ երևի կգա, կտեսնենք, թե երևի նման որակի մի փաստաթուղթ կլինի, հա, հետո կգան իհարկե ուրիշ փուլեր, և այստեղ ընդդիմության խնդիրն է, թե ինչքանով կկարողանա հակազդել, որպեսզի այս ըստ էության ոչինչ չտվող ավանտյուրան շարունակվի, հասնի մինչև հանրակրվե, կեղծվի, թե ինչ-որ մի փուլում կասեցվի։ Շնորհակալություն։ Ձեր պնդումների հետ համաձայն չեմ, երբեք։ Բնականաբար։ Միայն մեր ժամանակներում քաղաքացիական նախաձեռնությունները կարողացան իրենց դիրքորոշումը այնպես հայտնել, ինչպես այսօրերին է դարվում։ Երբեք ձեր ժամանակներում, ձեր ղեկավարման ժամանակներում այդքան տոլերանտ չի եղել իշխանությունը, ինչպես այժմ է, եւ իրականում մենք, այո, եւ եվրոպական միության և ԵՏՄ շրջանակներում կարողանում ենք այնքան ճկուն քաղաքականություն վարել, որ այսօր, այո, կարողանում ենք երկիրը ինչ-որ ձևով այն գլոբալ ճգնաժամից, որը բոլոր երկրներում է տիրում, մենք կարողանում ենք ինչ-որ ձևով մեզ հեռու պահել։ Դուք ինքներդ գիտեք, ինչ կարելի այդքան նոտայի վրա ավարտել, հատածեցնել իր մանը։ Եկեք, չեք չարաշահում իշխան։ Բոլորովին ես պարզապես Իգին Աջեմյանը իշխանության միակ ներկայացուցիչն է, այս պատճառով մի փոքր ավելի շատ ժամանակահատված է։ Ես կարծում եմ, շնորհակալություն եմ, որ մեր ժողովուրդը իր այոն կամ ոչը հիմնավորված է։ Շնորհակալություն, դեռ հրապարակվելու է նախագծի մյուս հատվածը, դեռ ժամանակ կա, ես կարծում եմ կլինեն քննարկումներ եւ նաեւ կլինեն քննարկումներ այս տաղավարում։ Շնորհակալություն այսօրվա բանավեճի համար, հիշեցնեմ, որ բանավեճը կազմակերպել էր մեդիակենտրոնը, մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, մինչ նոր հանդիպում։